Halleluja, Jesus, wuchtbar gekehrt. Mein Kabitian Gott, mein Kies. Mein Kabitian Kommissarin Koanone. Worauf du es mir tere. Du es mir vergeche. Du es mir astwatze. Du es mir kenki im Maste. Das Nomen Kies, so wie Marka, mit Sarvaska Hivara, du die Ruhe, mit Habitan, das Nomen.
Ուաննը մանի անունով մեզ տեղա բերել Հիսուսի սերը, մենք իրա ձայնը լսելով ենք առաջնորդվել, որ այսօր հիմա հավաքվել ենք ստեղ ու սրտանց հավատում ենք, որ Աստված, որ մեզ առաջնորդել աստեղ, Հիսուսի սերը, որ մեզ մղել ու բերել աստեղ մեր կյանքի վրա ու մեր կյանքի մեջ զորավոր բաներ անելու նպատակ ունի։ Հալելույա։ Արեք մնանք աղոթքի մեջ, արեք այս պահը չկորցնենք, ստեղ խորը Աստծո ներկայություն կա։ Հալելույա Տեր Հիսուս, հալելույա Տեր, քո փոշի, բաց քո սիրտը, բաց ու անտարբեր մի մնա։ Գիտես, եթե ժամանակ կար ու ինչ-որ ավազան կար, ու այդ ավազանը ժամանակ առ ժամանակ էր շարժվում ու հրաշքներ ու Աստծո գործողությունը մարդու կյանքում այդ ժամանակ տեղի էր ունենում, ապա հիմա դու շնորհքի ժամանակաշրջանում ես ապրում ու ջուրը ամդաթար է շարժվում, Աստծո հոգու հրաշքները ամդաթար են գործում, ոչ մի պահ չի դադարում, դու գիշերը քնած ես, Աստծո հրաշքները քո կյանքում իրանց գործը անում է, դու չգիտեմ ինչ-որ մի բանով ես զբաղված, նույնիսկ եթե նույնիսկ ոչ աստվածահաճո, բայց միևնույն Աստծո շնորհքը քո կյանքի վրա իր զորավոր ազդեցությունն ա ունենում, այնպես որ հիմա մտի խորը տիրոջ ներկայություն կա ստեղ, հալելույա, իմացի որ Աստված, որ այնպես սիրեց աշխարհը, Հիսուսի միջոցով այսօր քո կյանքի մեջ օրհնություններ ա բերում, Հիսուսն ասեց, իմ գառները իմ ձայնը կլսեն, ու ես իրանց կառաջնորդեմ, հալելույա, ո մենք ենքան կարիք ունենք քո ձայնը լսելու Տեր, ո մենք ենքան կարիք ունենք քո ձայնը լսելու, բոլոր ձայները, աշխարհի բոլոր խոսքերը մի կողմ դրած Տեր, մեզ ցանկալի ա, մեր սիրտը ու մեր ներսը կանչում ա քեզ ու սպասում են քո ձայնին Տեր, որովհետև քո ձայնը անուշ ա ու քաղցր Հիսուս, ու մեզանից ամեն մեկին ենքան հարազատ ես դու Տեր, ոչ մեկ բացի քեզնից այս պահի մեջ, այս սուրբ պահը մենք առանձնացնում ենք քո համար Հիսուս, մենք ասում ենք, վերցրու մեզ ամբողջովին Տեր, վերցրու մեր ներսը ամբողջովին Տեր, ոչ մի բան չեմ պահում Տեր, իմ համար, ինչ որ մի բանի համար, այլ քեզ եմ բերում ու քեզ եմ տալիս, հալելույա, դու քեզ տվեցիր ինձ Տեր, դու քոնը ամբողջովին տվեցիր ինձ, ու ես էլ հիմա իմն եմ անում Տեր, գալով քո առաջ, գալով քո առաջ, իմ ներսը քո առաջ եմ դատարկում ու ասում եմ, ահա ես, ոնց որ կամ, իմ մեղքերով, իմ թերություններով, իմ սխալներով, բայց ես քոնն եմ Հիսուս, ես քեզ եմ պատկանում, իմ վրա գրած ա քո անունը Տեր, դավանի հիմա սա քո կյանքի վրա, ասա որ քո վրա գրված ա Հիսուսի թանկ արյունով անուն, որը որ մենակ Տերը գիտի, ասեց մենակ ես գիտեմ այդ անունը ու մենակ քեզ եմ տալու այդ անունը, այս պահը շատ ինտիմ պահ ա ու գիտեք կյանքերը փոխվում են մարդկանց, իրավիճակները դադարում են գործողու իր ֆիզիկական ազդեցություններ ունենալ մարդկանց վրա, երբ որ մարդը հանդիպում է իր արարչի հետ, ու երբ որ դու քո արարչի հետ կհանդիպես, դրանից արձակված զորությունը
ֆիզիկական օրենքները կդադարեն արդեն ազդեցություն ունենալ քո կյանքի վրա։ Հալելույա։ Հիսուս։ Հիսուս։ Քի պաշի դեհելը մուսակա բասը դի վլատը դո պրոդուս։ Ռեսոմո սակրոսը, քո ձայնը ուրիշ ոչ մի ձայն։ Դու ուրիշ ոչ մեկ, քեզանից բացի ոչինչ չենք ուզում տես։ Այլ միայն քեզ ենք կանչում, այլ միայն քո անունն է մեր շուտերին։ Հալելույա Տեր։ Լցրու մեր ներսը, լցրու մեր ներսը Տեր, խորը ակնածանքով դեպի այն գործը, որ դու արեցիր, որ իմ կյանքը փոխեցիր Տեր, որ ինձ մահից դեպի կյանք տեղափոխեցիր, որ ինձ հավիտենական կյանքի հույս տվեցիր Տեր, կտրի իմ աչքերը այս աշխարհից, որ ոչ թե ես նայեմ մարմնավորին, ոչ թե ես նայեմ երկրավորին, այլ տեսնեմ քեզ, փնտրեմ քո հայացքը, նայեմ քո աչքերին Տեր, ուրիշ ոչ մի բանից պետք չի, այլ միայն դու Հիսուս։ Հալելույա, քիմա շեդո լո վլոտո դո սոտո պրոսոս, Ki baseta la frasa da prasa na nara basita da massa da blis pesi ki ra passa capata da prasa da vlato do combo sita le gras odish հանգստանում ենք, երբ որ տիրոջ հետ ենք։ Մեր բոլոր հարցերը ու ինչուները իրանց պատասխանները գտնում ենք, երբ որ մենք տիրոջ հետ ենք ու տիրոջ մեջ ենք։ Մենք էլ ոչ մի տեղ չենք շտապում, երբ որ հանդիպում ենք տիրոջը, երբ որ Հիսուսի հետ մեկ սիրտ ու մեկ հոգի ենք։ Ոչ ոք, լսում ես, ոչ ոք քեզ չի կարա բաժանի Քրիստոսի սիրուց։ Միակ պատճառը մեր սրտի դիրքը կարա լինի, ու եթե հիմա ինչ-որ մի բան քեզ խանգարում է, թող դա միղծ համարի ամեն իրավիճակ ու ամեն ցանկություն, ամեն միտք, որ այս պահին քեզ կարա դիրոջից հեռացնի։ Հալելույա Տեր, շնորհակալ ենք, որ դու հրաշքներ ես անում, շնորհակալ ենք, որ դու հրաշքներ ես անում Տեր, փոխում ես մեր կյանքը։ Հալելույա Հիսուս, հրադասապաշի դարավասան դալավտոնոս, ռեմասակրասա դագլադա դոսոջոս, կեպասա դալաբարապրադա դոսոջոս, ռոսապաշի կեն դալագարավասան, ռեպասի դալագրաս, Hallelujah! Hallelujah! Լսի հիմա ինչ ես անում, հիմա դու քո կյանքի համար տիրոջ անունով մարգարի անում ես քո կյանքի համար փոփոխություններ, իրավիճակներ, որ այսօր քեզ նեղացնում են, երևույթներ, որ այսօր քեզ բռնել են, Հիսուսը զորություն ունի դրանք դադարեցնելու։ Աստծո ձեռքը չի կարճացել, ինքը Գեդեոնին հաղթություն տվեց։ Դու պաշտում ես նույն Աստծուն, լսում ես, քո Աստվածը զորավոր է, պատերազմի մեջ ահավոր է, հալելույա, իրան ոչ մեկ չի կարա կանգնեցնի, ու ոչ մի իրավիճակ չկա, որ կարա իրան հաղթի, հալելույա, խոսա հիմա քո կյանքի համար, ասա լավ բաներ, այն պահերը, որ քեզ կաշկանդում ա ու վախեցնում ա հիմա քո կյանքի մեջ, դու հիմա գիտես մեր պատերազմը մտքի մեջ առաջի երդին հոգևոր, դու քո մտքի մեջ, հիմա հիշի դրանք ու տիրոջ խոսքը հրճակի դրանց վրա։ Հալելույա, տիրոջ զորությունը, տիրոջ ուժը, տիրոջ բազուկը չի կարճացել, ու հիմա ամեն մեկի կյանքի վրա զորավոր ազդեցություն ա ունենում, ամեն տիրոջ անունը կանչողը, ամեն տիրոջ խոսքը դավանողը։ Հալելույա, հալելույա,
Kiba sheda la brasa da grasa do clotos. Mesa brasa da flado do prondo do grosso do clotos. Resa bashe cambasada la brados. Men khosum en kortutsyun aneski pokharen. Men khosum en anzrev anabati pokharen. Hallelujah. Men khosum en haraberutyunneri verakangnum. Hallelujah. Թող սեր գատելության փոխարեն Թող ամեն հիվանդություն իր տեղը զիջի օրհնությանը Հալելույա Ոչ մի բան ոչ մի բան ինձ չի կարա բաժանի Քրիստոսի սիրուց Ես Աստծո զորավորն եմ որովհետև Աստծո շնորհքը հասանելի է այսօր ինձ ու ոչ թե նրա համար որ ես արժանի եմ այլ նրա համար որ աստված ինձ սիրում է հալելույա քո կյանքը օրհնված է քո կյանքը տիրոջ կողմից ընտրված է սրբված է առանձնացված է որպեսզի դու աստծո օրհնությունը կրես քո կյանքի մեջ ու աստծո օրհնության պատճառ լինես շատերի համար հալելույա Ինչ էլ դու քո մասին կմտածես, ինչքան էլ քո ինքնագնահատականը ցածր լինի, դա Աստծո սերը քո հանդեպ չի փոխում։ Աստված քեզ անչափ շատ է սիրում։ Ու Աստված քո կյանքի համար ոչ թե 50-100 տարվա ծրագրեր ունի, այլ հավիտենական ծրագրեր։ Հասկանում ես։ Հալելույա, ինքը անսահման սիրող Հայր է։ Հալելույա, փառք Տիրոջը։ Peso corosso shotolo prototo socios. Hallelujah. Hallelujah. Տերո օրհնի մեզ, Տերո օրհնի մեր ծառայությունը։ Մենք այսօր ստեղ ենք Հիսուսի անունով, ամեն։ Hallelujah. Տերո օրհնի ձեզ երեխի ջան։ Փառք Աստծուն, որ մենք կարողանում ենք, գիտես, մարդիկ հավաքվում են, մարդիկ ինչ որ ժամանց են կազմակերպում, բայց մենք հավաքվում ենք ու Աստծուն ենք երկրպագում։ Ու գիտես, դա Աստծո սրտին դուր է գալի։ Աստված հավանում է դա, որովհետև գիտես, ինքն էլ քո հետ է հաղորդակցվում։ Ասում է երեկոյան զով ժամանակ Աստված գալիս էր ու Եդեմական պարտեզում համեցեք նստեք, Ժողովուրդ ջան։ Ասում է Ադամի հետ հաղորդակցվում էր։ Սա է ստեղծագործության իմաստն ու նպատակը, գիտես։ Ոչ թե նրա համար, որ ուղղակի լիներ գեղեցիկ, լիներ կատարյալ ամեն բան, Աստված ստեղծեց, որպեսզի հաղորդակցվի իմ ու քո հետ։ Հալելույա, Աստծո նպատակն է, ոչ թե ուղղակի մեզ բժշկելու, ոչ թե մեզ գեղեցկացնելու, մեր կյանքը օրհնելու, մեզ փայլացնելու ու պլպլացնելու ու շկաֆի վրա դնելու, որ մենք սենց Երևանք, էլի, հա, շատ գեղեցիկ է, չէ, իր նպատակը իմ ու քո հետ լինել ընտանիք, հարաբերվել իմ ու քո հետ։ Դու իրան հարցրա, ինքը քեզ կպատասխանի։ Եթե նույնիսկ ինչ-որ մի բան էլ չգիտես, ինչ-որ մի բան քեզ անհանգստացնում է, որովհետև բոլոր պատասխանները մեր Աստծո մոտ են։ Ու այս աշխարհում ոչ մի տերև նույնիսկ ծառից չի ընկնում առանց մեր Աստծո կամքի իմացության։ Հալելույա։ Հալելույա։ Ես այսօր խոսելու եմ շնորհքի մասին։ Գիտես, Աստվածաշունչն ասում է, որ վերջին օրերում Սուրբը ավելի է սրբվելու ու պիղծը ավելի է պղծվելու։ Այս խոսքի մեջ ինքը երեք բանի մասին է խոսում, վերջին օրերի մասին է խոսում, աշխարհում տիրող պղծության մասին է խոսում, որ պիտի ավելանա ու շատանա, բայց թույլ տուր քո ուշադրությունը հրավիրեմ սուրբի վրա ու սրբության վրա, որ ասում է, որ սուրբը ավելի է սրբվում։ Լավ, որն է սուրբը կամ ինչ է սրբությունը, որ մենք լինելով սուրբ պիտի ավելի սրբվենք, կամ այդ ինչ պիտի անենք, միգուցե մի քիչ ավելի մեր սպիտակել կա սպիտակել, պիտի շատ ավելի սպիտակենք, որ ավելի սուրբ լինենք, հա, խոսքը ինչի մասին է, Տերը ինչ է ուզում դրանով ասի։ Գիտես, Աստվածաշնչի մեջ սուրբ բառը նոր կտակարանում հատկապես, ինքը ավելի ասոցացվում է տիրոջ համար առանձնացված լինելու մասին է խոսում։
Այսինքն վերջին օրերում ես ու դու որպես Աստծո ընտրված անոթ շատ ավելի շատ պիտի կտրված լինենք այս ամեն ինչից ու մեր եղածի մեջ, մեր գործողությունների կամ ընթացքի մեջ պիտի կարողանանք տիրոջ համար ավելի առանձնացված ու ընտրված ժամանակներ ունենանք ու գիտեք ինչի, որովհետև տիրոջը դա պետք է, ոնց որ Հիսուս Քրիստոսին պետք էր վերջի ընտրիկը կազմակերպելուց, իրան պետք էր այդ սրահը, իրան պետք էր այդ կենթանին, որ տիրոջը ասեցին, ինչի համար եք տանում է տեշին, ասեցին, որովհետև տիրոջը պետք է, լսի, այսօր Աստված իր նպատակները իրականացնելու համար երկրի մեջ կարիք ունի իր սրբերի, այսինքն իմ ինձ ու քեզ, այսինքն մենք որպես աշխարից ընտրված ու առանձնացված մարդիկ, Աստված մեր պետքը ունի, որպեսզի մենք էլ ավելի սրբվենք, որպեսզի ես ու դու էլ ավելի առանձնանանք։ Սրա մեջ մի գաղտնիք կա, որովհետև դրանից զորություն արձակվում, որովհետև երբ որ դու տիրոջ հետ ես առանձնանում ու տիրոջ հետ ես մեկանում, դրանից արձակվում է զորություն, ինչի արդյունքում տեղի են ունենում փոփոխություններ։ Հալելույա։ Խոսքը նրա մասին չի, որ ինչ որ մի սխալի մեջ ես, ինչ որ մի մեղքի կամ թերության մեջ ես, պիտի դադարես դա անելուց։ Էդի, սենց ասած, սամա սաբոյ ստացվելու է։ Մի կենտրոնացի դրա վրա։ Աստծո նպատակը քո հետ հարաբերվելն է։ Աստծո նպատակը քո հետ շփվելն է, քեզ ունենալն է։ Ու երբ որ ինքը քեզ ունենա, դու էլ իրան ունենաս, դու կունենաս զորություն հաղթելու ամեն իրավիճակ։ Հալելույա։ Գիտես, այսօր ամբողջ աշխարհում, ոնց որ ասեցի ու ոնց որ Տերը ասել է, կատարվում է մի բան, որ կոչվում է շնորհքի հեղափոխություն, ու սա շատ ազդեցիկ է, ու շատ կյանքեր է փոխում։ Մարդիկ այլևս հոգնել են, գիտես, ուղակի զորություն չունեցող կրոնական արտահայտություններից, արդեն մարդիկ հոգնել են ծեսերից, հասկացել են դրանց անօգտակարությունը, դրանց անպետքությունը, ու այսօր մարդիկ փնտրում են, իսկ Աստծո խոսքն ասում է, որ ամեն փնտրող ինչ անելու, գտնելու է, այո, ինքը խոստացել է, եթե ինչ-որ մեկը անկեղծ կփնտրի, դա լինի Անտարկտիդայում, թե Հյուսիսային Ամերիկայում կամ աշխարհի ցանկացած կետում, ինքը մեր տիրոջ կողմը, կողմից գտնվելու է, ամեն, հալելույա։ Լսի, այսօր շատ հաճախ մարդկանց ասում են, սենց արեք, որ սենց լինի, սենց արեք, որ սենց լինի, բայց այսօր իմ ու քո դերը, որպես Աստծո կողմից ընտրված մարդ, Աստծո այդ փոխհարաբերությունների արդյունքում ընդունելն է տիրոջ կողմից, ի՞նչն ես ընդունում դիտրոջից, իր այդ փոխհարաբերությունների արդյունքում զորություն, ընդունիր, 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 ու դրանից կարծակվի այդ զորությունը, որը որ իմ կյանքում էլ կլնի, քոնում էլ կլնի, այն մյուսինում էլ կլնի, ու մենք միասին իրավիճակները կդադարեն արդեն ազդեցություն ունենալու այն զորությամբ, ոնց որ իրանք ունեն հիմա։ Պատճառը մեղքի շատանալու, պատճառը երկրում անօրինությանը ավելանալու, շատ հաճախ նրանում է, որ այսօր սուրբերը իրանց դիրքում չեն, սուրբերը իրանց սրբարանում չեն, սուրբերը իրանց սենյակում չեն։ Մեզ այսօր աշխարհը համոզել է, գիտես, ամեն մեկիս մի հոգս է տվել, ամեն մեկիս մի խնդիր է տվել, մի բեռ է տվել, ու մենք այդ բեռը փորձում ենք հավատարմորեն կատարել, բայց գիտես, Հիսուսի կամքն է, որպեսզի այսօր ես ու դու շնոր կընդունենք դրա փոխարեն։ Հալելույա։ Լցված լինենք Աստծո զորությամբ, իր այդ փոխհարաբերությունների արդյունքում մեր մեջ ձևավորված զորությունն է, որ այսօր կփոխի իրավիճակներ։ Հալելույա։ Գիտես, մենք այսօր ստեղ ենք, որպեսզի լսենք խոսք, ու այդ խոսքը կարա, գիտես, պարիսպներ քանդի, մտավոր պարիսպներ։ Մենք այսօր, գիտես, ամեն մեկս ունենք մեր ներսին ներաշխարը, չէ՞, գոյություն ունի երկրագունդ, գոյություն ունի երկինք, վերևից անձրև է թափվում, բայց այսօր կան հաստատություններ, որոնք իրանց վրա առաստաղներ են քաշել, ու ինչքան էլ ուզում անձրև գա, իրանց ներսը մեկ է, չոր է, այդ անձրևը չի անցնում այդ առաստաղից այն կողմ,
Չնայած որ Աստված օրհնության անձրևները հեղեղի պես թափում է երկրի վրա, բայց այդ առաստաղը թույլ չի տալի, որպեսզի դա ներքևի այդ հողը թրջվի։ Ու տա Աստված, որ այսօր մեր հոգևոր կյանքում առաստաղներ քանդվեն, որոնք այսօր արգելում են, որպեսզի Աստծո օրհնությունը թափվի։ Դու ինքդ ես քո համար քո սահմանափակումները դնում։ Դու ինքդ ես պատկերացնում քո համար, որ սա էս քո վերջն է, էս քո վսյուն է, սրանից այն կողմ դու չես կարա, կամ սրանից այն կողմ քեզ պետք չի, կամ միթե հնարավոր է։ Երբ որ Մարիամը հրեշտակին այդ հարցը տվեց, ասեց, բայց միթե դա հնարավոր է, հրեշտակն ինչ պատասխանեց, ասեց, այն ինչ որ մարդու համար անհնար է, Աստծո համար հնարավոր է։ Ամեն, հալելույա։ Գիտես, ապաշխարություն, մի փոքր սրա մասին խոսամ, ու ապաշխարություն ասելով շատ հաճախ մենք էլ ենք, չէ, որոշ մարդկանց հորդորում ենք, ասենք սխալի մեջ տեսնում ենք, ինչ ենք ասում, ասում ենք գնա ապաշխարի, բայց ինչ է ապաշխարությունը, նա մանամանդ նոր կտակարանյան ապաշխարությունը, ինչ է իրանից ենթադրում դա։ Ես ձեզ մի բան ասեմ, ապաշխարությունը դա գործողություն չի, ապաշխարությունը դա սրտի դիրք է։ Ուզում եք ապացուցեմ։ Այդ Ղուկաս ավետարանի 15-րդ գլուխը կհիշեք երևի։ Կորած ոչխարի առակը։ Երբ որ Հիսուսը պատմում է, ինձ թվում է բոլորս գիտենք այս պատմությունը։ Եթե նույնիսկ չգիտենք, նկարներն ենք տեսել, երբ որ Հիսուսը գառնուկին իր ուսին գալիս է, ու պատմության ողջ իմաստը կայանում է նրանում, որ Հիսուսը ընդունելով մեղավորներին իր հետ, փարիսեցիները այդ ժամանակվա կրոնավորները սկսում են հանդիմանել, ասել, «Խի՞ ես ընդունում իրանց, ովքեր որ արժանի չեն, ինչ ես իրանց հետ նստում»։ Ասում է, «Ձեզանից ով է այն մարդը, որ 100 ոչխար ունենա եւ նրանցից մեկը կորցնի»։ Չի թողի 99-ը անապատում եւ այն կորացի հետևից գնա, միչեւ որ գտնե նրան, եւ երբ որ գտնե, ուրախանալով իր ուսի վրա կդնե նրան, եւ իր տուն գալով բարեկամներին եւ դրացիներին կկանչե եւ նրանց կասե. «Ուրախացեք ինձ հետ, որովհետեւ իմ կորած ոչխարը գտա»։ Ու հիմա բոմբը։ Ասում եմ ձեզ, թե այսպես ուրախություն կլինի երկնքումը մեկ մեղավորի համար, որ ապաշխար է, քան թե 99 արդարների համար, որոնց ապաշխարություն պետք չէ։ Այսինքն, նայեք, 99-ն է մեծ, թե 1-ը։ 99-ը, չէ՞, բայց Աստծո տեսանկյունից Աստված ասում է, այս 1-ը ավելի կարևոր է, քան թե 99-ը։ Էս ո՞նց եղավ Տեր, էս ի՞նչ ես ասում, էս փարիսեցիների ուղեղները պրոստը պայթում էր այդ ժամանակ, ո՞նց կարելի է մեկին համեմատել 99-ի հետ։ Նայեք, ստեղ Տերը խոսում է նոր, տալիս է նոր կտակարանյան ապաշխարության սահմանումը։ Երբ որ մենք կարդում ենք այս խոսքը, ինչ որ միտեղ ցույց կտակ ինձ, թե գառնուկը, որը որ կորած էր, ինչ որ մի բան արեց։ Չկա, չէ՞, ով է գործող անձը ստեղ։ Հովիվը, չէ՞, ինքը հաշվեց գառներին, տեսավ, որ մեկը չկա, ինքը սկսեց անհանգստանալ, սրանց թողեց, գնաց ման եկավ, գթավ, ուրախացավ, բերեց, հետո վերջում էլ խնջույք արեց, ուրիշների հետ կիսվեց, այսինքն ամեն բան արեց բարի հովիվը։ Բա ուր աստեղ մեր գառնուկը, ո՞րն էր իր ապաշխարության գործողությունը, ի՞նչ արեց ինքը, որ արժանացավ ապաշխարության հետ ընդունված լինելու։ Լսի, ուրեմն գառները ընդհանրապես ասում են, որ 11 մետրի ցենկում չեն տենում, իրանք հերատես չեն, ու որպեսի առաջ իրանք ճիշտ ուղությամբ գնան, իրանք պիտի այդ հոտի մեջ լինեն ու հովի կողմից առաջնորդվեն, մենակ գառը հաստատ կորած է։ Ու ստեղ Հիսուսը, երբ որ տալիս է այս ձևակերպումը ու պատմվածքը, գառնուկի հոգեվիճակը, այսինքն ինքը ցանկացավ, որպեսի լիներ գտնված իր հովի կողմից, ինքը փափագում էր լինել գնահատված, որովհետև ինքը մոլորվել էր այս աշխարհի թոհու բոհի մեջ, ինքը խճճվել էր, ինքը չէր հասկանում, թե այս կյանքը իրան ուր է տանում, դեպի ուր է հուսացնում իր կյանքի ընթացքը իրան, ու
փափագում էր, սատանց ցանկանում էր լինել գտնված նրա կողմից, ով իրան արարել է, նրա կողմից, ով որ գիտի, թե ինչի համար է ինքը ստեղծված։ Ու այդ հովիվը, որը որ գտավ, ասում է, դրեց գառնուկին իր ուսերի վրա։ Ամենա լավ տեղը, ամենա ցանկալի տեղը, որտեղ որ դնում են իրանց ամենասիրելիին։ Ու հավատացեք, մեր հովիվը այսպիսի վերաբերմունք ունի բոլոր նրանց հանդեպ, ովքեր որ ցանկանում են լինել իր կողմից գտնված։ Ամեն։ Այսինքն մեր Տերը ինքը 99-ին պատրաստա թողնի ու այդ մեկի հետևից գնա։ Հալելույա, փառք Հիսուսին սրա համար։ Փառք Տիրոջը, որ ինքը ունենալով երկնային արքայության մեջ այդ ամեն օրհնությունները, երկնային արքայության մեջ լինելով, ինչ որ մի պահ մեր կարիքը զգաց։ Ամեն, դու հավատում ես սրան, որ Հիսուսը լինելով ընդեղ զգաց, որ ինչ որ մի բան իրան պակասում է, որովհետև դու իր հետ ես։ Հենց քեզ է ինքը ուզում այդ արքայության մեջ ունենա, ու որպեսզի ինքը քեզ ունենա, քեզ մի բան է պետք, որ դու էլ ուզենաս փափագես իր կողմից գտնված լինել, ու ինքը պատրաստ է 99-ին թողնի ու քո հետևից գա ու քեզ տանի։ Հալելույա, փառք Տիրոջը։ Գիտես, ընդհանրապես մարդը որպես ստեղծագործություն հենց ամենասկզբից մի հատ սենց վատ սովորություն ձեռք բերեց։ Գիշեք, չէ՞, Ադամը ինչ արեց, երբ որ Աստված իրան ասեց, «Էս ինչ արիր»։ Ասեց, փորձեց արդարանալ, չէ՞, ասեց, «Այն կինը, որ դու տվեցիր, նա ինձ տվեց, ես էլ կերա»։ Բայց Աստծո հարցը ոչ թե նրա համար էր, որ Ադամը փորձեր ինքնարդարացման փորձ անել, այլ նրա համար էր, որ Ադամին դերթեր ապաշխարության, զղջման, կոտրվելու Տիրոջ առաջ, Տեր, սխալվել եմ ու մոլորվել, բայց փափագում եմ լինել քո կողմից գտնված։ Ես ձեզ մի համեմատություն անեմ, երբ որ կհիշեք, չէ՞, Հուդան Տիրոջը դավաճանեց, ու դրանից հետո ինքը ինչ արեց, երբ որ տեսավ, որ Տերը չի պաշտպանվում, երբ որ մեր Տիրոջը ապտակում են, ինքը պատասխան չի տալիս, երբ որ մեր Տիրոջը անարգում են, ինքը դրան համարժեք չի արձագանքում, որովհետև ինքը նպատակային էր դա անում, չէ՞, Հուդան տեսնելով դա զղջաց, հասկացավ, որ ասում է, գնաց ասեց, ես անմեղ արյուն եմ մատնել, հետ վերցրեք ձեր տվածը, ու փոշմանեց, ու այդ զղջումից հետո ինքը ինչ արեց, ինքը ինքնարդարացման փորձ արեց, փորձեց ինքը իր մեղքը քավի, ու դրա համար կորսվեց, դրա համար էլ գնաց ընդեղ, որտեղ գնում են բոլոր նրանք, ովքեր Հիսուս Քրիստոսով չեն փորձում արդարանալ։ Արեք մենք չանենք դա։ Ինքնարդարացումը, հավատքի զորությունը քո կյանքում կկանխի, կկանգնեցնի։ Կհիշեք, չէ՞, երբ որ Հիսուսը իր աշակերտներին Մարկոս 11-րդ գլխում այս պատմությունը գրված, սովորացնում է հավատքի մասին։ Ասում է, երբ որ անցնում են թզենուտ կողքով, ու տեսնում է թզենուն տերևները սենց լավ, փարթամ մի հատ ծառ, ու Տերը մոտենում է, որ այդ փարթամ ծառից մի բան վերցնի ու օգտվի, տեսնում է, որ մենակ տերևներն են, վրեն ոչ մի բան չկա, ու ասում է, այլևս քեզանից պտուղ չլինի։ Ու երբ որ հաջորդ օրն է լինում կամ դրանից մի օր էլ հետո, իրանք հետ են գալիս ու այդ նույն ճանապարհով անցնում են, առաքյալները ասում են, «Տեր, նայ, ասիր ու չորացավ»։ Այդտեղ Հիսուսը դաս է տալիս իրանց հավատքի վերաբերյալ։ Ինչ է ասում? Ասում է, չի ասում է, ամեն մեկը ձեր հավատքը ունեցեք։ Չի ասում, ոնց որ մեր ազգի մեջ ընդունված է, չէ՞, բոլորը ասում են, ասում է, ես իմ Փայ Աստվածը ունեմ, չէ՞, ես իմ հավատքն ունեմ իմ մեջ։ Այդտեղ Հիսուսը Մարկոս ավետարան 11-րդ գլխի 22 համարը ասում է, «Աստծո հավատքն ունեցեք»։ Ոչ թե քոնը, այլ Աստծո հավատքը, ինձ ու քեզ պետք է ունենալ Տիրոջինը, ինձ ու քեզ ոչ թե երկրային ինչ-որ մի հատ կուրքա պետք սարքել,
ու իր անունը դնել փոքրատառով Աստված ու նրան պաշտելու երկրպագել, այլ պետք է Աստծո, կենդանի Աստծո հավատքը, որպիսի մեր կյանքում ինչ որ Աստծո խոսքի համեմատը հրճակենք ու կատարվի։ Ամեն։ Այդ թզենու պատմությունը իզուր չէր, որ Հիսուսը հենց թզենու վրա օրինակը բերեց։ Առաջին ինքնարդարացման փորձը, երբ որ Ադամն ու Եվան արեցին, կհիշեք, չէ՞, ինչով փորձեցին իրանց մերկությունը ծածկեն։ Հենց թզենու տերևներով։ Մեր Տերը ամեն ինչ անում է ճիշտ ու անում է նպատակային։ Քո կյանքում, ես ինչի եմ ասում, քո կյանքում շատ բաներ, ու իմ կյանքում նույնպես շատ բաներ կա, որոնք մենք շատից քիչ է գիտենք, բայց Աստված ամեն բան ճիշտ է անում։ Արեք վստահենք իրան, արեք թույլ տանք, որպիսի ինքը իր սկսած գործը մինչև վերջ իրականացնի։ Ամեն, հալելույա։ Տեր Հիսուսը զորավոր է։ Նայեք, ինքը Ռոմեացիների 5:19 համարի վրա եմ ուզում կենտրոնանամ մի պահ։ Այս խոսքը ասում է, որ մեկի 5:19, որովհետև ինչպես մեկ մարդի անհնազանդությունով շատերը մեղավորներ եղան, այնպես էլ մեկի հնազանդությունով շատերը արդարներ կլնեն։ Ամեն։ Ինչ է սա նշանակում։ Միթե սա նշանակում է հակառակ խոսալ բոլոր հնազանդության կոչերին։ Հա՞։ Եթե խոսքն ասում է մեկի հնազանդությունով շատերը կլինեն արդարներ, այսինքն Հիսուս Քրիստոսի հնազանդության արդյունքում ես ու դու հնարավորություն ունենք լինելու արդարացված, այսինքն ինչ որ մի այլ գործողություն, որ դու պիտի ինչ որ մի բան անես, ինչ որ մի գործողություն պիտի անես, հակառակ է այս խոսքի խորհրդին։ Քեզ մենակ մի բան է պետք՝ հավատալ։ Հավատալ, որ Հիսուս Քրիստոսի հնազանդությունը քեզ արդարացնում է։ Սրան մարդկային օրեն շատ դժվար է հավատալ, բայց եթե դու կարացար սա անես, սրանից արձախվող զորությունը շատ ազդեցի կալինելու։ Առաջի հերթին քո համար, հետո նաև քո համայնքի, քո ընտանիքի համար։ Ամեն։ Ու Աստված փափագում է, որպեսզի այսօր ես ու դու ոչ թե հույսներս դնենք ինքներս մեր գործողությունների կամ մեր ստեղծած կամ մեր արարած կամ մեր պատկերացված ճշմարտությունների վրա, այլ հույսներս դնենք այն խոսքի զորության վրա, որը ինքն է ասում. Հիսուս Քրիստոսի հնազանդությամբ ես ու դու արդարացված ենք։ Հալելույա։ Միայն իրա։ Գիտես, ընդհանրապես հեշտ է մարդկանց վախացնելով ազդել իրանց վրա, բայց Հիսուս Քրիստոսը երբեք սա չի արել։ Մարդկանց հետ խոսալ նրա մասին, թե ինչ վատ բան է մեղքը, ինչ ազդեցություն կունենա, եթե դու մեղք գործես քո կյանքի մեջ, դա ինչ ժառանգական ես կբերի, են կբերի, 3-4 սերունդ կանցնի, ես կանի, են կանի, ու հեռու մնա մեղքից, մի արա դա, կկպնես տոկը կտա, ես բաներ են ասում, բայց Հիսուս Քրիստոսը չի ուզում իմ ու քո հետ վախի լեզվով խոսալ։ Իր նպատակը մենակ էնա, որ ես ու դու հավատանք ու ընդունենք, որովհետև երբ որ սրտից մեջ հավատաս, որ Աստված Հիսուս Քրիստոսին երկիր ուղարկեց, որպիսի հենց քո խնդիրները լուծի, հենց քո արդարության պատասխանը տա, ու քեզ ուրիշ ոչ մի բան պետք չի սրա համար անել, բավական է, որ դու սրան սրտանց հավատաս, էսի քո առաստաղները, որոնք արհեստական սարքված են քո կյանքի վրա, որոնք թույլ չեն տալիս, որ օրհնությունը գա ու հասնի իր նպատակին, կքանդվեն, ու Աստծո զորությունը կփոխի քեզ, ու Աստծո զորությունը քեզ կտեղափոխի, այն իրավիճակները, որոնք քեզ բռնել են, այդ կապանքները կքանդի։ Հալելույա։ Աստված քեզ շատ սիրում է, ու Աստված չի ուզում, որ դու պարուրված լինես մեղքի զգացումով քո կյանքի մեջ։ Գիտես,
Սատանան ընդհանրապես այդպես հատկություն ունի։ Ինքը սիրում է, այս բավական մեր կռիվը ես սկզբից ասացի, որ մտքի մեջ է։ Այստեղ է տեղի ունենում հոգևոր պատերազմները։ Հետո այդ պատերազմները շունչ ու մարմին են ստանում ու մեզանից դուրս են գալիս, դառնում են իրականություն մեր շուրջը։ Հալելույա, եթե դու ստեղ հաղթես, եթե մենք ստեղ հաղթենք, մեր շուրջը լրիվ այլ իրավիճակ կլինի։ Հալելույա։ Հիսուսն ասում է, Սատանան ուզում է, որ գիտես ոնց է պատերազմում ինքը, ինքը քեզ բերում է, խայծ է տալիս, խափում է, գցում է մեղքի մեջ, ու հետո քո հետ առաջի դեմքով փորձում է մեղադրել։ Այսինքն ինքնա մեղադրանքի մեջ է փորձում սա գցել։ Հատկապես երիտասարդների հետ այս իր տակտիկան շատ հաջողվում է, լսում եք։ Բայց իր բոլոր գործերը Հիսուս Քրիստոսի անունով մերկացված են։ Ինքը պարտված է ու ինքը չի կարանալու։ Չի կարա Աստծո զավակների կյանքի վրա ունենա հաջողություն ինքը։ Չի ստացվելու իր մոտ, որովհետև մենք Հիսուսի արյան տակ ենք։ Ինձ ու քեզ մի բան է պետք, որպեսզի ես ու դու հավատանք, որ Հիսուս Քրիստոսի հնազանդությամբ ես ու դու արդարացված ենք։ Հիմա ես ցույց կտամ քեզ մի խոսք Աստվածաշնչից, որտեղ որ խոսվում է նրա մասին, թե ոնց պիտի մենք պատերազմենք։ Այս խոսքը քեզ ծանոթ կլինի, բայց ես մի այլ տեսանկյունից եմ քեզ այսօր ցույց տալու իր ճշմարտությունը։ Գիտեք, չէ՞, Ադամանդը այդպիսի հատկություն ունի։ Նայած թե լույսը իր վրա որ կողմից է սկսում, ինքը մի այլ ձևով է անդրադառնում դա։ Հալելույա, մեր Աստծո խոսքը ինքը թանկարժեք քար է, որի վրա որ մեր կյանքը կառուցված է, ու մենք իրան հաճախ խակի պիտի փորձենք տարբեր կողմերից դիտարկել ու տեսնել, ու փորձենք ստեղից պեղել ու քանդել բոլոր այն հարստությունները ու գանձերը, որոնք որ մեզ պետք են մեր կյանքը ճիշտ շինելու, մեր կյանքի այդ շինարարությունը ճիշտ կազմակերպելու համար։ Ես կարդում եմ ձեր համար երկրորդ կորինթացիների 10-րդ գլխի 4-րդ ու 5-րդ համարները, որովհետև մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն։ Ամեն։ Ասա, որ քո զինվորության զենքերը մարմնավոր չեն։ Դու քո հարևանի հետ չես պատերազմում մարմնավոր ձևով։ Երբ որ ինքը ինչ-որ հակառակ մի բան է ասում, դու իրան պատասխան չես տալիս իր լեզվով։ Ամեն։ Երբ որ այսօր աշխարհը փորձում է կարճաժամկետ հաջողությունների հասնի աշխատանքի մեջ, ինչ որ մեկին խափելով, ինչ որ մեկի վրայով ասնելով կամ քծնելով, մենք դա չենք անում, որովհետև դա չի մեր զինվորության զենքերը։ Մարմնավոր չեն, այլ Աստծով զորավոր, բերդեր քանդելու, խորհուրդներ են քանդում, եւ ամեն բարձրություն, որ գոռոզանում է Աստծո գիտության դեմ, գերի ենք բռնում ամեն միտք Քրիստոսին հնազանդեցնելու համար։ Ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում այս վերջի մասի վրա, երբ որ ասում է, որ ամեն բարձրություն, որ գոռոզանում է Աստծո գիտության դեմ, գերի ենք բռնում Քրիստոսին հնազանդեցնելու համար։ Այսինքն, ինչ որ մի գործիքակազմ կա, որ քեզ օգնելու է, որ դու քո մեջ եղած այդ մտքերը, որոնք որ գոռոզանում են Աստծո դեմ, բերես ու Քրիստոսին հնազանդեցնես։ Ինչ որ մի միջոց կա, ինչ որ մի բան կա, որը որ դու կարաս կիրառես ու դրանց բերես ու հնազանդեցնես, այդ ի՞նչն է, գիտես, այդ բանալին հանդիսանում է հենց Հիսուս Քրիստոսի հնազանդությունը։ Այսինքն քեզ հաղթության համար այլ բան պետք չի։ Քրիստոսի հնազանդությանը հավատալով ու այդ խոսքի զորությանը ապավինելով, դու քո կյանքի մեջ, քո մտքի մեջ կկարանաս բոլոր Աստծո խոսքի դեմ գոռոզացած մտքերը հնազանդեցնես հենց Քրիստոսին։ Հավատալ ու ընդունել, որպես կորած գառնուկ տիրոջ, դու ուրիշ ոչ մի բան մի արա, մի փորձի ինքնուրույն ել գտնես։ Այդ կոտոշները, որ ունի ոչխարը, երբ որ ինքը խճճվում է ու մխրճվում է այդ
թփի մեջ ու փորձում անդեղից ինքնուրույն դուրս գալ, էլ ավելի է խճճում իր վիճակը։ Իրան պետք է թուլանալ, իրան պետք է հանգստանալ ու ոչ մի բան չանել, որովհետև ինքը իր վիճակը ավելի վատ կդարձնի ու համբերատար սпасել ում հովին, ով որ իր կյանքն է նույնիսկ դրել այդ գառնուկի ապահովությունը ապահովելու համար, այդ գառնուկի կյանքը փրկելու համար, իրան նույնիսկ չի խնայել, ի՞նչ է կարծում, կգա ու կհանի այդ վիճակից, թե կթողի որ մնա տենց, կհանի անպայման, ամեն, որովհետև մեր Աստվածը սիրող Աստված է, հալելույա։ Ավելին ասեմ, հեսա կասեմ, հետ մեր Հիսուսը ինքը մեկը չի է, որ ընդեղ իր համար նստած է, ու ոբշե տեղյակ էլ չի ինչա կատարվում իմ ու քո կյանքում, ասում է, դու իմ ցավը չես հասկանա, չէ, լինում են, ասում է, փորձում են մարդիկ իրար մխիթարեն, ինչ-որ վշտի կամ խնդրի, պրոբլեմի դեպքում, կորստի դեպքում, ասում է, դու ինչ չես կարա հասկանաս, լսի, տենց իրավիճակ չկա, որի մեջ, որ դու կարաս լինես, ու մեր Տերը քեզ չհասկանա, ամեն իրավիճակ իրան հասկանալի է, ով ուզում ես սեղի, ինչ ուզում ես արա, մեր Տերը կարա քեզ օգնի, զորացնի, որպեսզի դու հաղթես, երիքովի պարիսպների վրայով անցնես, հորդանանի ջրերը ճեղքես, հալելույա։ Ինչպես Հիսուսը այս աշխարում, ընենց էլ ես ու դու, հավատում ես սրան, հա, իսկ ուզում ես տենց լինի, հալելույա, դա տենց է, Աստծո տեսանկյունից, երբ որ Աստված նայում է երկրի վրա տեղի ունեցող իրադարձություններին, Աստված, երբ որ նայում է քո կյանքին, ինքը քեզ նայում է, չերես Հիսուս, որովհետև դու իրա Հիսուսի անունը կրողն ես, Հիսուսի անունը քո սրտի մեջ պահողն ես, Հիսուսի դավանությունը քո բերանով անողն ես, հալելույա, ես քեզ հեսա ցույց կտամ, ոնց որ Հիսուս ընենցվել ես ու դու ես աշխարում, նայ, առաջի համարը, որը որ կկարդամ, Եբրայեցիների 1:3-ն է, ասում է, և նրա փառքի լույսը լինելով, խոսում է Հիսուսի մասին, և նրա էության նկարագիրը, որի իր զորության խոսքովն ամեն բան կրում է, մեր մեղքերի սրբությունն իրանով անելուց հետո նստեց Աստծո մեծության աջ կողմումը բարձունքներում։ Մի պահ կարա թվա, որ Հիսուսը ընդեղ նստեց, ասենք գործը արեց, վերջացրեց, գնաց ընդեղ նստեց, ահա, պրծավ, գնաց նստավ, որպեսի հիմա էլ վայելի, բայց չէ, գիտես Հիսուսը խիահոր աջ կողմը նստած, իմ ու քո համար է նստած, Հիսուսի ընդեղ լինելը իմ ու քո սերտիֆիկատն է, մեր արդարությունը, որովհետև ես ու դու չենք կարա ոչ մի դեպքում Աստծո արդար պահանջները բավարարենք, ամեն, եթե տենց մեկը լիներ, Հիսուսը բնականաբար չէր գա երկիր ու իրա կյանքը չէր զոհի, բայց չկա տենց մեկը, ուստի այն բանը, որ մենք հաճախ որպես մարդ փորձում ենք անել ու փորձում ենք մեր արդարությունը ինքներս կերտենք, մեր արդարության պատասխանը ինքներս տանք, արեք դադարենք դրանից, արեք ասենք, որ Հիսուսն է մեր արդարությունը, ո, սրա մեջ այնքան մեծ զորություն կա, սրանից արձակվող զորությունը կարա շատ լուրջ կապանքներ քանդի մեր կյանքի մեջ, Սատանան կրոնի միջոցով փորձել է դարեր շարունակ այս ճշմարտությունը պահել ու մարդկանց համար անհասանելի դարձնել երկնային զորությունները ու Աստծո խոսքի զորության ազդեցությունը, բայց այսօր դու որ լսում ես այս խոսքը, դու հնարավորություն ունես արձակելու երկնային զորությունը քո կյանքի մեջ, հալելույա, փոխելու իրավիճակներ, դադարելու տառապելուց, գիտես ոչ թե խոսում եմ նրա մասին, որ դժվարությունների մեջով չենք անցնելու, մենք անցնելու ենք, մեզանից շատ, ոչ մեկ
աշխարհի տեսանկյունից, աշխարհի ընկալման տեսանկյունից չի տարապելու ու չարչարվելու, բայց միևնույն ժամանակ ոչ մենք մեզանից ավելի երջանիկ, ավելի զորավոր ու ավելի հարուստ չի լինելու, որովհետև մենք ունենք Հիսուսին մեր մեջ, մենք կրում ենք Աստծո զորությունը մեր մեջ, մենք գիտենք թե սովել ել, մենք գիտենք թե հաղթել ել, մենք գիտենք թե ծեծվել ել, թե հալածվել ել, բայց ոչ մի բան ինձ չի կարա բաժանի Քրիստոսի սիրուց, հալելույա, ու սա է կարևորը, որովհետև դու հասկանում ես, գիտես, երբ որ հրեշտակի հետ էր Հակոբը ու իր կյանքի այն ամենամութ ու մռայլ պահերն էր, երբ որ ամբողջ աշխարհը թվում է, թե իր դեմ էր, ու բոլորը իրան փորձ թվում է, թե հալածում էին, ու ինքը մենակ էր այդ մութ անտառի մեջ, ու հանկարծ մի լույս է բացվել, ու հանկարծ ինքը Աստծո հետ առանձնացել է, ինքը պայքարում է այնքան, որովհետև հասկանում է, որ Աստծո օրհնությունը այնքան կարևոր է, ամեն բանից ավելի կարևոր է Աստծո օրհնությունը ունենալը, ասում է, միչև ինձ չօրհնես, ես քեզ չեմ թողելու, միչև իմ կյանքի վերջի շունչը, ես պայքարելու եմ մի բանի համար, որպեսզի լինեմ քեզանից օրհնված, միայն քեզանից, որովհետև հասկացա, որ ամեն բան սուտ է ու պարապ, որովհետև մարդու կողմից լինել օրհնված, մարդու կողմից լինել բարձրացած, մարդկանց կողմից լինել փառաբանված, սա փուչ բան է, ես միայն քո կողմից եմ ու միայն քեզ եմ ուզում Տեր, հալելույա, օ Աստծո նպատակն է, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը սա իր կյանքի համար ապրելակերպ դարձնի, որովհետև Հիսուս Քրիստոսը, ով այսօր նստած է հոր աջ կողմը, նստած է քո համար, ընդեղ է, որպեսզի երբ որ հայրը նայի քեզ, Հիսուսի միջոցով տեսնի, հալելույա, դու ընդեղ ունես մուտքի իրավունք Հիսուսի միջոցով, անկախ քո կյանքում տեղի ունեցող դեպքերի, միայն քո դավանությունը, միայն քո հրճակումը ու այդ հրճակումից բխող զորությունը, հալելույա, ուրիշ ոչ մի բան, հալելույա, երկրորդ համարը, որ ուզում եմ կարդամ, նույն էս եբրայեցիների թղթից է, 5-րդ գլխի առաջի համարն է, որովհետև ամեն քահանա է պետք, մարդկանցից առնված և մարդկանց համար է դրվում աստվածակույս բաներում, որ ընտաներ ու զոհեր մատուցի մեղքերի համար, քահանայապետը ժողովրդի ներկայացուցիչն է, եթե քահանայապետը, ով որ մտնում էր տաճար, կհիշեք, ու ինքը Աստծո հետ հաղորդակցվում էր, ու օրհնված դուրս էր գալի, նշանակում էր, որ այդ տարի երկիրը լինելու է օրհնված, երկիրը լինելու է խաղաղության մեջ, պատերազմներ չեն լինելու, ամեն բան լավ է լինելու, բայց երբ որ հակառակն էր լինում, ժողովուրդը սպասում էր Աստծո պատժին, այսպես ասած, իմ ու քո քահանայապետը անցել է այս ամեն ինչի միջով, ու իմ ու քո համար հավիտենական խաղաղություն ապահովվել, այսինքն ես ու դու մեր կյանքի համար ակնկալիք որպես այդպիսին անդադար խաղաղություն պիտի ունենանք, ուրիշ ոչ մի բան չպետի սպասենք, որովհետև չկա այլ լուծում, քան նա, որ Հիսուս Քրիստոսը հաղթել է, ու այդ հաղթությունը տվել է մեզ, ամեն, թող մարդիկ մեծ ամբարներ սարքեն, թող բարձր պարիսպներ կառուցեն, թող փորձեն պաշտպանական ինչ-որ մեխանիզմներ ներդնել, բայց մեր պաշտպանությունը ու մեր ապահովությունը Հիսուսի անվան մեջ է, մենք հավատում ենք, որ մեր Տերն է, որ մեզ փրկել է ու նաև մեր համար հոգ է տանում, ամեն, հալելույա, ինչպես Հիսուսը, այնպես էլ մենք այս աշխարհում, ասա ինչպես Հիսուսը, այնպես էլ ես այս աշխարհում, ոնց որ Հիսուսը ապրեց, ընենց էլ դու պիտի ապրես այս աշխարհում, հալելույա, ու եսի հասանելի, այսի հեռու չի քեզնից սիրելիս, սրա համար պետք չի չոքեչոք Երուսաղեմ գնա, սրա համար պետք չի ինչ-որ մի բաներ անել, ճգնել, 40 օրվա ծոմապահություն անել, գիտես այն ինչ-որ ասեցի ատրիբուտներ են, կարող է ինչ-որ կյանքում պահ գա, որ մենք էլ անենք կամ մենք էլ ինչ-որ դրա մեջով անցնենք, բայց սրանք պարտադիր պայմաններ չեն, կամ մի բան,
որ այսօր ինձ ու քեզ պետք է, դա Հիսուս Քրիստոսի արած գործին հավատն ընծայելն է ու ընդունելն է դրանից բխող զորությունը։ Հալելույա, ուրիշ ոչ մի բան, լսում ես, ոչ մի բան ուրիշ։ Առաջի Հովանես, 4-րդ գլուխ, 17 խոսք, և սրանում է սերը կատարյալ մեզ հետ, որ համարձակություն ունենանք դատաստանի օրումը։ Չգիտեմ ով ոնց, բայց ես ու դու այդ օրը մեծ համարձակություն ենք ունենալու, ամեն։ Ով ոնց ուզում ա թո պատրաստվի, ով ոնց ուզում ա թո սարսափի, բայց ես ու դու Հիսուս Քրիստոսին հավատացողների համար այդ օրը մեծ համարձակությամբ ենք մենք մտնելու, որովհետև մենք հավատում ենք մեկին, ով մեր համար ամեն բան արել է ու ոչ մի բան պակաս չի թողել։ Հալելույա, որովհետև ինչպես նա է, այնպես էլ մենք ենք այս աշխարում։ Հալելույա, այսի զորավոր խոսք է, ոնց կարաս դու քեզ դնես մի մեկի տեղը, որ դու այդքան չկաս։ Լսի, կարամ, որովհետև ինքն է այդ սերտիֆիկատը ինձ տվել, ինքն է այդ իրավունքը ինձ տվել, իր միջոցով ու իր խոսքի զորությանը հավատալով ես կկարանամ, ամեն։ Ասա, որ դու կարաս, դու հիմա ձեռքը դիքո վրա ու ասա, ես Հիսուսի գործը շարունակողն եմ, էդի Աստծո կանքն է քո կյանքի համար, ինչպես Հիսուսը, նենց էլ դու ես աշխարում, ոնց որ Տերն էր ապրում, նենց էլ դու կապրես ես աշխարում, քեզ սրա համար տիրոջ գործին հավատալ ու այդ զորությունը ընդունել ա պետք։ Հալելույա, հալելույա, ես փորձում եմ խոսքս եզրափակեմ ու օրինակ եմ բերելու մի քահանայապետի հագուստից մի ատրիբուտի վրա եմ ձեր ուշադրությունը հրավիրում։ Ինչպես ասացի, մեր պատերազմը մտային է առաջի հերթին ու ամենակարևոր իրադարձությունները տեղի են ունենում ստեղ, դու ստեղ ես դնում սահմանափակում ու ստեղ ես ազատագրվում ու ստեղ տեղի ունեցող երևույթների ազդեցությունն է այն, ինչ որ մեր ֆիզիկական աշխարհում տեղի է ունենում։ Ելից 28-րդ գլուխն է ու 36, 37, 38 համարներն է, ստեղ խոսքը գնում է քահանայապետի գլխին դրվող գլխարկի, խույրի մասին, ասում են նրա անունը տիրոջ Եհովայի սրբություն է կոչվելու, ու ինչի համար է սա, գլխարկը ծածկում է մեր գլուխը, որտեղ գտնվում է մեր միտքը, չէ, ասում է ամեն անգամ, երբ որ և Ահարոնի ճակատի վրա լինի, որ Ահարոնը կրե, և Իսրայելի որդիների նվիրած բոլոր սուրբ ընծաների անօրենությունը միշտ իր ճակատի վրա լինի, որ նրանք ընդունելի լինեն Եհովայի առաջին։ Լսի, իմ ու քո քահանայապետը ով է? Հիսուսը, չէ՞։ Ինչ եք կարծում, Հիսուսի մտքերը լավն են, թե վատն են? Լավն են, չէ՞։ Ավելին քեզ ասեմ, Աստված հիացած է, Հայր Աստվածը հիացած է Հիսուսով, ինքը սենց նայում է Հիսուսին, ինքնա որ կա, իդեալականը, ու երբ որ Հիսուսին միջոցով Աստված նայում է քեզ, այդ նույն զգացողությունը քո հանդեպ է ունենում ինքը։ Հալելույա, իմ ու քո քահանայապետը բոլոր հարցերիդ պատասխանները արդեն տվել է, ասում է խոսքը, որ նոր կարդացի, բոլոր զոհերի, չէ, սուրբ ընծաների անօրենությունը միշտ իր ճակատի վրա լինի, որ նրանք ընդունելի լինեն Եհովայի առաջին։ Եթե նույնիսկ ինչ-որ մի բան էլ, ինչ-որ մի երևույթ էլ քո հետ ու քո մեջ տեղի է ունենում ու քեզ հանգիստ չի տալիս, դա կարա լինի ինչ-որ ֆիզիոլոգիական պրոցես, մարդը հասունանում է,
ձևավորվում է։ Ու ինչ որ ֆիզիոլոգիական պրոցեսներ իրան թվում է, որ էսի իր հետ տեղի է ունենում, վսյո, ուտեղ մեկ էլ հոփ հոփ մեր են թշնամին գալիս է։ Այն ինչ որ քո հետ կատարվում է, վատ է։ Դու դրա համար սենց, սրա համար սենց։ Գիտես ինչ, ինքը մաքսիմում կարա քո գարշապարը խայթի, չթողես դրանից վերև իրան ոչ մի տեղ։ Հիսուսը մեր բոլոր նույնիսկ սխալ մտքերի պատասխանն Աստծո առաջ տալի, ոչ թե մենակ գործողությունների։ Անենց որ իր բերանակարած փակես ու իրան իր ճիշտ տեղը ցույց տաս, յետի սանցիր Սատանա, որովհետև գրված է, միայն քո Տեր Աստծուն պիտի պաշտես ու նրան երկրպագես։ Հալելույա։ Աստծո զորությունը հասանելի է, սիրելիներս։ Աստծո զորությունը այսօր գործում է, ազդեցիկ է իմ կյանքի, իմ ընտանիքի, իմ երկրի համար, ամեն։ Ու այսօր թող քանդվեն բոլոր այն սահմանափակումները ու բոլոր այն պատնեշները, որոնք այսօր իմ ու Աստծո միջև կան, որպեսզի ես կարողանամ ընդունել, ընդունել։ Հավատացեք, ոչ մի բան պետք չի, որպեսզի ես ու դու անենք, միմիայն ընդունել, միմիայն հավատալ եւ ընդունել։ Աստված ամեն բան արդեն իմ ու քո համար արել է։ Հալելույա։ Գիտեք, այնքան ասաց Հիսուսը բաներին, փարիսեցիներին, ասաց, ճշմարտությունը կճանաչեք, ու ճշմարտությունը ձեզ կազատի։ Այս սրանք ասին, մենք սաղ կյանքներս ազատ ենք ապրել, Հիսուս, ես ինչ ես ասում։ Մենք Աբրահամի երեխեքն ենք, այսինքն ինչ որ արտաքին, մենք 1700 տարվա քրիստոնյա պետություն ենք, մեզ եկել ես ապաշխարություն ու Հիսուս ես քարոզում։ Ես իմ Աստված ունեմ, լսի, Աստծո հավատն ունեցի, կենթանի Աստծո, զորություն թող արձակվի մեր կյանքի մեջ, մեր ազգի մեջ, մեր քաղաքի մեջ, որի կարիքը այնքան կա։ Մենք այսօր ոչ թե ընկնենք աչքի երևույթի կամ արտաքինի հետևից, այլ ամեն մեկս մեր սրտում, մեր ներսում հավատանք Քրիստոսի կատարած գործին, հարաբերվենք իրա հետ, ունենանք Աստծո այդ հաղորդակցությունը, այդ ամեն երեկո օրվա զով պահին Տիրոջից լսենք խոսքը, որ ինքը ասում է, իմ գառները իմ ձայնը լսում են, իմ գառները իմ ձայնը ճանաչում են։ Հալելույա։ Ու հավատացեք, սրանից արձակվող զորությունն է, որ կփոխի այն իրավիճակը, որի մեջ ցավոք սրտի մենք կանք։ Հալելույա։ Մի երիտասարդ կար, որ եկավ ու Հիսուսին ասեց, ուզում եմ հետևեմ քեզ։ Ասեց, աղվեսները որջեր ունեն, արծիվները բույներ, բայց մարդու որդին այս երկրի վրա գլուխը դնելու տեղ չունի։ Ես չգիտեմ Հիսուսը ինչի համար այս արտահայտությունը այս երիտասարդին արեց, ինչ ակնկալիքով էր եկել այդ տղան ու տիրոջը այդ հարց ուղում էր, որ Տերն էր նրան կանխեց այդ պատասխանով, բայց մի բան գիտեմ, որ այդ նույն, ուրեմն հունարեն է գրվել, չէ՞, նոր կտակարանը, այդ նույն արտահայտությունը, երբ որ Հիսուսը ասում է, ես գլուխս դնելու տեղ չունեմ, հունարեն «կլինա» բառն է, ու այս նույն բառը օգտագործվում է այն ժամանակ, երբ որ ասում է, Հիսուսը խաչի վրա իր գլուխը խոնարեց, այսինքն ինքը իր հանգստությունը գտավ, ինքը իր գլուխը դնելու տեղը գտավ, ու այդ տեղը խաչի վրա էր։ Գիտեք ինքը երբ հանգստացավ, երբ որ քո բոլոր հարցերի պատասխանները տվեց, երբ որ բոլոր քո պահանջները բավարարեց, գիտակցես դու դա, թե չգիտակցես, Աստված քո բոլոր կարիքների պատասխանը տվել է։ Ու այլևս ոչ մի բանի պակասություն չի թողել ինքը։ Չունենք կարիք մտահոգվելու ու չունենք կարիք անհանգստանալու։ Թող, ասում է, թող նրանք մտածեն, մեղավորները մտածեն, թող աշխարհի այն Աստծուն չհավատացող մարդիկ անհանգստանան,
Բայց դու որ տիրոջը ունես, դու որ տիրոջ գործը գիտես, արի այսօր հավատ ընծայի սրան, որ Աստված քո համար ամեն բան արդեն արել է։ Հալելույա։ Ու այն ինչ զորություն ինքը քեզ կտա այդ հարաբերությունների արդյունքում, քեզ, ասում եմ, Եղյան, երբ որ հրեշտակը իրան արթնացրեց ու կերակրեց, ասում է Եղյան այդ կերակուրի զորությունով 40 օր ու 40 գիշեր գնաց։ Ո՞նց եք պատկերացնում դա։ Այն ինչ որ մարդու համար անհնար է, Աստծո համար հնարավոր է։ Այն ինչ որ այսօր աշխարհում ինչ որ մեկի համար անհնար է, քո համար միգուցե հնարավոր է։ Ամեն։ Ժողովուրդ, մենք իրական կյանքի մասին ենք խոսում, մենք իրական կյանքի, այսպես ասած, քեյսեր ենք քննարկում, մենք ոչ թե խոսում ենք մի բանի մասին, որը անհասանելի է, դժվար է ձեռք բերել, այլ բավական է, որ ես ու դու ինչ անենք, մտնենք մեր ներսի սենյակը ու մեր դուրը փակենք ու իր անունը կանչենք, ինքը իր զորությամբ հանդերձ կգա ու իր իրավիճակները կփոխի։ Ամեն։ Հալելույա, Փառք Տիրոջը։ Փորձեցի կիսվեմ ձեր հետ այն ինչ որ կա իմ սրտում, այն ինչին որ ես անկեղծ հավատում եմ, այն ինչը որ ինձ վարում է, որպես Աստծո խոսքը կարդացող, Աստծո զորությանը հավատացող ու Աստծո հրաշքներին սպասող մեկը։ Ու հավատացեք, որ շատ հաճախ, երբ որ փորձում ես Աստուն ասես, խի սենց եղավ, խի սենց եղավ, լսի, Աստված ամեն բան գիտի։ Ու Աստծուն պետք չի հիշացնել ոչինչ, ինքը ոչ մի բան չի մոռանում, հատկապես քեզ օրհնելը ինքը երբեք չի մոռանում։ Հալելույա։ Նույնիսկ երբ որ ես ու դու, չգիտեմ, ինչ որ մի բանի մեջ ենք ու սենց տարված ենք, աշխատում ենք կամ ինչ որ մի բան ենք անում, Աստված այդ ժամանակ էլ հոգում է մեր բոլոր կարիքները, ամեն ժամանակ։ Հալելույա։ Թող Տերը օրհնի ձեզ, թող Տերը օրհնի մեզ, որ մենք որպես համայնք, որպես ժողովուրդ, որպես Աստծո անունը կրող մարդիկ, կարողանանք ազատագրված լինենք ամեն տեսակ արգելքներից, որոնք խոչընդոտ են, որպեսզի օրհնությունը գա ու իր նպատակին հասնի։ Հալելույա։ Գիտես ինչ, Աստծո խոսքը սերմա, չէ, որը որ ընգնում է քո մեջ, բայց որպեսզի այդ սերմը հողի մեջ աճի, ծլի ու պտուղ տա, այդ դրա համար պետք է, որ ինքը երկնքից անձրև իջնի իրա վրա, մի խոչընդոտի, որպեսզի Աստծո ներկայությունը քեզ ողողի, իրա զորությամբ սենց իջնի ու գա, քեզ ոչ մի բան սրա համար պետք չի, հավատա ու հանձնվի իրան, հավատա ու տրվի իրան, ու Աստված իրա զորությամբ ամեն բան կանի։ Կա մի մարդ, ով որ մտածում է, որ ինքը իր կյանքը ավելի լավ կդասավորի, քան թե Աստված։ Կա մի մարդ, ով որ կարծում է, որ Աստված իրան առաջնորդելու դեպքում ինքը կընկնի խնդիրների, պրոբլեմների ու դժվարությունների մեջ։ Չկա, չէ՞ երևի։ Ընդ որ արեք վստահենք իրան, ու թող ինքը մեր կյանքի հունը տանի այնտեղ, որտեղ որ կամենում է, որտեղ որ կա օրհնություն, որտեղ կա Տիրոջ ներկայություն։ Հալելույա։ Արեք աղոթենք։ Մեր Տեր, մեր Աստված, մեր սիրելի Հիսուս, մեր թանկագին ու մեր աննման, մենք հավատում ենք, որ դու, որ քո զորությամբ ներկա ես, ու քո մեղմությամբ ամեն ժամանակ մեզ շրջապատում ես, դու ամեն բան կանես ու արդեն իսկ արել ես, որպեսզի մենք լինենք օրհնված։ Թող մեզանից ամեն մեկը կարողանա իր սիրտը բացել ու իր անկեղծ նվիրումը քեզ հայտնել, Տեր։ Թող մեզանից ամեն մեկը կարողանա դադարել
տրվել քեզ, որպեսզի քո սուրբ հոգու քամին, օտեր քո սուրբ հոգու քամին վերցնի մեզ, տանի մեզ, ու մենք սավառնենք Աստծո ներկայության մեջ, Աստծո ներկայության մեջ, հալելույա, այս աշխարհում մեզ ոչ մի բան այնքան ցանկալի չի, այս աշխարհում մեզ ոչ մի բան այնքան ընդունելի չի, քան քո ներկայությունը Տեր, ու ամեն բան իր փայլն ու հմայքը կորցնում է, երբ որ մենք քո ներկայության մեջ ենք, սիրելի Տեր, սիրելի Հիսուս, թող մեր կյանքը քո առաջ ընթանա այնպես, որ մենք ամեն օր շնորհքի փոխարեն ընդունենք, թող օրհնության գետերը, թող Աստծո շնորհքի գետերը գան մեր կյանքի մեջ, անդադար գան մեր կյանքի մեջ, թող շնորհքի փոխարեն գա շնորհք, շնորհքի փոխարեն գա շնորհք, օրհնության փոխարեն նոր օրհնություն, հալելույա, մենք խոսում ենք մեր կյանքերի համար, մենք հրճակում ենք մեր կյանքերի մեջ Հիսուս Քրիստոսի թանկագին արյան զորությունը, ու ասում ենք, որ ոչ մի մեղք ու ոչ մի թերություն, ոչ մի թերացում մեզ չի կարա պահի Հիսուս Քրիստոսի սիրուց, մեզ չի կարա արգելի, որպեսզի մենք լինենք օրհնված, որպեսզի մենք լինենք Սուրբ Հոգով առաջնորդված, հալելույա, Աստծո հոգին, որ բնակվում է իմ մեջ, Աստծո հոգին, որ բնակվում է քո մեջ, կհայտնի ամեն ճշմարտություն, կառաջնորդի քեզ ամեն ճշմարտության մեջ, ո միայն, սրա համար Տիրոջը պետք է քո անկեղծ նվիրումը, Տիրոջը պետք է քո անկեղծ նվիրումը, որպեսզի դու հանձնվես, որպեսզի դու տրվես, որպեսզի դու նվիրվես իրան, ու ամեն բան Աստված, որ արդեն իսկ քո փոխարեն արելա, որ արդեն իսկ ինքը բոլոր հարցերի պատասխանները տվելա, քեզ կառաջնորդի հանդարտ ջրերի մոտ, խոտավետ արոտների մեջ, հալելույա, սելա քո մոշոդորոբո սոդոլո ֆլոտոս, Semo solo corabasci di terra bondeta, fu la passa da gara bassaggio soccorro bossodos. Si la terra può sondare hela mossa, pora hela la coro bosciata da fratus. Hai leves vuste yes hapa Christos vol benagvu mai in mech. Vuste im serti zankutsuna. Allein ich vor astvat ira hokov gedeni. Օտեր օգնի, որպեսի մեզանից յուրաքանչյուրը հստակ տեսնի իր կյանքի մեջ քո կամքը, հալելույա, եթե դու ծարավ ես, եթե դու սպասում ես ու փափագում ես, շատ կարևոր է, որ դու ես պահին հավատաս, որ Աստված կտա, որ հայրը, ով ասում է, ով դուք մարդիկ, որ չար լինելով հանդերց, եթե ձեր որդին ձեզանից հաց ուզի, միթե դուք քար կտաք, իսկ ինչ եք կարծում, ես, որ արդար ու Սուրբ Աստված եմ, միթե կարգել եմ իմ Սուրբ Հոգին նրանցից, ովքեր խնդրում են, ո, ոչ մի դեպքում, իմ պաշտած Աստվածը այդպիսին չի, իմ պաշտած Աստվածը առատաձեռը, օրհնված ու զորավոր մեկն է, ով ոչինչ չի խնայում իմ համար ու քո համար, էյ ասալա համոսի քանդերը պրոտոտո սուջը սալադորը բոսադուս, էպրասը դե հելա մոնդը դի վալա գրադո դո բոջսի գերը դի դերը պրոտոս, ո, ողողիր մեզ Տեր քո օրհնություններով, ու քո օրհնության անձրևները Տեր, քո խոսքի համեմատ, մենք սպասում ենք քեզ, մենք ուզում ենք քեզ, փափագում ենք ու ցանկանում, որպեսզի լինենք ողողված, քո օրհնաբեր, քո առաջնորդությամբ, հալելույա, թող դադարի մեր կյանքում ամեն մարդկային, ամեն երկրավոր
ու ամեն ժամանակավոր ազդեցությունները, ու թող մենք ազդված, առաջնորդված լինենք միայն կենդանի Աստծո հոգու կողմից, ով այսօր երկրի վրա է, որպեսզի մեզ ամեն ճշմարտություն բացի, որպեսզի մեզ ամեն ճշմարտության մեջ առաջնորդի։ Ես հավատում եմ Սուրբ Հոգի, որ դու առավել քան իրական ես, առավել քան ճշմարիտ ես, քան մեր պատկերացրած ու իմացած ամենաիրական ու ամենաճշմարիտ երևույթն ու անձնավորությունը։ Ու հիմա խնդրում եմ, որպեսզի քո ազդեցությունը ու քո զորավոր ներկայությունը լինի այստեղ գտնվող ամեն մեկի վրա, թող յուրաքանչյուրի կյանքի վրա Սուրբ Հոգին հենց հիմա զորավոր ձևով ներգործի, թող բոլոր պատնեշները քանդվեն Հիսուսի զորավոր անունով, թող արգելքներ, որոնք ես միջև հիմա արգելել եմ, որպեսզի Սուրբ Հոգու կետերը բխեն, դադարեն իրանց ազդեցությունը ունենալուց, ամեն գործիք, որ այսօր գործադրվում է քո դեմ, ամեն գործիք, որ այսօր արգելում է քեզանից քո օրհնությունը, թող լինի անարդյունավետ, թող տիրոջ օրհնությունը գա, թող տիրոջ ներկայությունը ողողի։ Հալելույա։ Մենք հավատում ենք, որ այն ինչ որ դավանեցինք, մենք հավատում ենք, որ այն ինչ որ ասեցինք, այն ինչի համար աղոթեցինք, շատ շուտով նաև կտեսնենք դրա ֆիզիկական արդյունքները, դրանք կծլեն, պտուղ կտան, մեկի փոխարեն 30, 60 ու 90, հալելույա, Փառք Տիրոջը։ Մի ընտանիք, քրիստոնյա ընտանիք Տիրոջը ընդունող ու դավանող հայ ընտանիք, ով այսօր բնակվում է Ֆրանսիայում, պարզ դարձավ, որ իրանց բալիկը, 10 տարեկան աղջիկը, արյան քաղցկեղ ունի, ու մեզ խնդրել են, որ աղոթենք իրա համար, մեր քույրիկի համար, Աստծո ստեղծագործության համար, որ Տեր իրա հրաշքը անի։ Մենք հավատում ենք, որ Հիսուսը, ով իրա զորությամբ անցնում էր ու բժշկություններ էր անում, ով իրա զորությամբ ազդում էր ու հիվանդությունը փախնում էր, այսօր էլ իր զորությամբ ներկա է երկրի վրա, Աստծո ձեռքը ոչ մի անգամ ու ոչ մի դեպքում չի կարճացել օրհնելու, բժշկելու։ Ու մենք հավատում ենք, որ Աստծո ծրագրերը այդ մեր բալիկի համար օրհնություն է, ու մենք հիմա Տիրոջ օրհնությունն ենք ուղարկում, չնայած որ մենք հազարավոր կիլոմետրեր հիմա հեռու ենք, բայց Աստծո հոգին ընդեղ է, ու մենք հիմա միաբանվում ենք, միաբանված այդ բալիկի կյանքի համար խոսում ենք օրհնություն, թող ամեն հիվանդություն Տիրոջ անունով նահանջի, թող դրա փոխարեն գա օրհնությունը, թող այդ երակների մեջով հոսող արյան մեջ ամեն վիրուս դադարի իր ազդեցությունը ունենալ, Աստծո հոգին, որ իրան ստեղծել ա ու արարել ա, իրան մոր որովայնում կազմել ա, կարա բոլոր հարցերի պատասխանը տա, իսկ իրա դեպքում պատասխանը բժշկությունը թող լինի Հիսուսի զորավոր անունով։ Մենք աղոթում ենք ու օրհնում ենք այդ ընտանիքը, թող այդ բալիկի բժշկությունը շատերի ապաշխարության պատճառ լինի, թող այդ բալիկի Տիրոջը գալը ու Տիրոջ անունը կանչելը շատերը տեսնեն ու ասեն, կենդանի ա ձեր Աստվածը։ Հալելույա, Փառք ես Հիսուս, շնորհակալ ենք Տեր, որ դու մեզ տվել ես հույս, որը երբեք մեզ ամոթով չի թողի։ Փառք ես Տեր, օրհնում ենք ու հավատում, որ մենք սրա փոխարեն, այս արդյունքի փոխարեն ուրախություն կտեսնենք, այս տխրության փոխարեն կտեսնենք երջանկություն այդ ընտանիքում, ու այդ ընտանիքի հետ կցնցա նաև ողջ երկինքը։ Հալելույա, Փառք ես Տեր, հալելույա, Քիվաշե դալա գորոբոսոջս, հալելույա։